Հարություն, մուլտիվիտամիններին հաջորդ իրավիճակը պատկերացեք։ Ուրեմն բոլորս էլ գիտենք, որ եթե միջոցառումներ են կազմակերպում, հրավիրում ենք ֆոտոգրաֆեր, որպեսզի նկարեն, ասենք ծնունդ, կնունք։ Հիմա պատկերացեք, այդպիսի մի միջոցառման ֆոտոգրաֆը շատ վատ է արել իր գործը եւ պատվիրատուն բողոքում է նրան։ Եվ հիմա դիմավորեք Պոնչ եւ Գրիգ։ Բարի օր, ապեր։ Բարև։ Հիշեցիր ինձ։ Չէ։ Երեք ծնունդս էր։ Շնորհավոր, ապեր ջան։ Ինչ շնորհավոր։ Իսկ ես փող էի տվել լիքը։ Փող, հասկանում ես։ Փող էի տվել, որ իմ նկարները նկարես ծնունդիս։ Էդ ի՞նչ հիմար նկարներ էի նկարել։ Նորմալ նկարներ, ի՞նչ հիմար, լավ նկարներ։ Նորմալ նկարներ էի։ Ուզում ես նայենք այդ քո նորմալ նկարները։ Նայենք, ապեր։ Նայենք, նայենք։ Էս ի՞նչ նկարա։ Ինչ ես ես աղջկա այդ ինձ նկարը։ Բրասի դեպք կտանես ընկերների ցուս կտաս գլուխը գովաս լավություն եմ էլի արեցոր լավություն։ Լավություն։ Բա որ հետո ես նկարը ուղարկել ես ընկերուս մեյլին։ Բա դրան ի՞նչ ասես։ Ախպեր ջան, դրան ի՞նչ ասեմ, քո ընկերուինա դու քո ընկերուն խես դրան ասում լավ աղջիկ ախպեր ջան, քեզի շատ ա սիրում, բան անում, տենց մի վերաբերվի էլի։ Համել դրանք ասես մի քիչ երկարակնի։ Այդ քո գործը չի։ Բա որն է իմ գործը։ Քո գործը գիտես որն է։ Քո գործը լավ նկարելն է, որը կյանքում չես անում։ Ես քեզ խնդրել եի, չէ՞, որ իմ ծնունդիս տորթը հենց բերեն, ես մոմերը փչեմ, դու նկարես։ Ինչի՞ չես նկարել։ Ախպեր ջան, այդ անտեր ապարատը մի քիչ ուշա նկարել է, շա մի փոքր ուշացել եմ փչելուց ես։ Մի փոքր։ Էսի մի փոքր ուշանալ, հա։ Էսի մի փոքր ուշանալ, հա։ Ուտում եմ արդեն, արա։ Անուշլնի ախպեր ջան։ Չի անուշլնի, քեզ ուշ նկարե։ Կամ ուրիշ։ Հիշում ես, որ Թամադան ասեց հիմա բոլորը պարում են։ Ես էլ ասեցի մտի մեջները մի քանի հատ ֆոտո չխկծրա, հիշում ես։ Այսօրվապես հիշում եմ։ Բա որ այսօրվապես հիշում ես, էսի՞ նկարներա։ Էս ի՞նչ է ստեղ։ Կամ էսի՞, էսի՞ լղոզած նկարա։ Ստեղ Երևում ա, որ մենք պարում ենք։ Հələ գողի, որ այսքանը պարելով նկարել եմ, այ ախպեր։ Ինչի՞, ես ի՞նչ իմանա, որ Թամադայ ասացը ինչի՞ վերաբերվում։ Հա։ Բա էս ի՞նչ նկարա։ Էսի տանգը պարելուց եմ նկարել։ Տանգը էր պարում նկարել։ Տանգը էլ էր պարում, հա։ Ես քեզ ասել եի, չէ՞, որ նվերների տալու պահը լինի, որ ինձ նվերն է տան, նկարես։ Նկարել եմ, ազնիվ խոսք։ Նկարել ես։ Հիմա ես քեզ ո՞նց բացատրեմ, որ սիգարետ տալը, զաժիգալկա տալը, սալատ փոխանցելը կամ պուլ տալը դա նվեր չի։ Նվեր չի։ Ես ասում եմ, ջան։ Ես ասում եմ, ստուգ բարեկամներ էսի ճապոշ նվերներ են տալի։ Հələ սալատը միտեղ հասկանում եմ, բայց պուլտը այսօր որով կամ ուրիշ բան ասեմ։ Հիշում ես, որ ընկերուհիս ինձ պիջակ նվիրեց։ Սիրուն պիջակ։ Սպիտակ պիջակ նվիրեց ինձ։ Ես էլ այդ պիջակը ակա ասի մի հատ նկարի, հիշում ես։ Ինչի՞ չես նկարը։ Նկարել եմ։ Նկարել ես։ Սենց։ Բայց ջան, ասիր կասում է նկարի, նկարել եմ։ Բա գլուխը սուրա։ Հեսա։ Դու ուղեղ ունես, ի՞նչ հիմար բան ես խոսում, դու ապուշ ես։ Լսի, դու արդեն ոնց որ տեղը չես բերում։ Նայ, եթե տեղը չես բերում, քեզի հիշացնեմ ես ով եմ։ Որոնց ես լիքո տղա եմ, սա սիրում եմ, աչի ձա։ Հիշա՞ր։ Դու հիմար ես, ի՞նչ ես խոսում։ Ես քեզ ի՞նչ եի խնդրել։ Խնդրել եի, որ ինձ հաց ուտելուց չնկարես, որտեվ ես նեղվում եմ, որ ինձ հաց ուտելուց նկարում են։ Ինչ ես նկարե։ Ինչի՞, կամ ուրիշ բան, ասել է, չէ՞, ինձ ծխելուց մի նկարի, որովհետև կարող է տենան։ Ինչ ես նկարի, իմ տնեցիք կարող է տենան։ Միրոպը, այս նկարը ամենաթանկ նկարն է։ Ինչո՞վ է թանկ։ Նրանով է թանկ, որ եթե ուզում ես տնեցիք չտենան այս նկարը, ինձ պետք է տաս մի միլիոն դոլար, մեկ էլ մատ վերտալուտ։ Կստացի, եթե կարաս էլեկտրական հարթուկ։ Արի չես խոսում, ի՞նչ էլեկտրական հարթուկ։ Ինչ էլեկտրական հարթուկ։ Ես հասկանում եմ, ես քեզ փող եմ տվել, ոչ մեկ նկարներից գոր չի։ Էս ի՞նչ նկարա, ի՞նչ անծանոթ մարդ է։ Էս ի՞նչ անծանոթ մարդ է։ Ի՞նչ է։ Պապատա։ Ի՞նչ պապատա։ Պապաս, ըրին պապան Ամերիկայում է։ Ախպեր ջան, մամայի տասի ով է իր պապան, ասեց ինքը։ Գժի տեղես դրե, իմ մաման, պապայի է, 10 տարի Ամերիկայում են։ Ապեր ձուկ ձեր ընտանիքը ես ի՞նչ գործ ունեմ, սերիալա ի՞նչա։ Ուրիշ բան ասեմ, ասել էի, որ մենակս մի հատ ինձ նկարես, չէ՞։ Մենակս նկարես, կարա՞ր, չէ՞։ Ինչ ես կողքս Էֆելյան աշտարակը դրե, կարաս ասես ես ի՞նչ կապ ունեմ Էֆելյան աշտարակի հետ։ Դե լավ, ապեր ջան, գեղեցկության դարը այսօր տեխնիկան զարգացած է, Photoshop-ը զարգացած է, սաղել տես բաները անում են։ Սաղանում են, բայց սենց, սենց են անում, ես ի՞նչա։ Էդ ի՞նչ ստիլա, ստիլ։ Ստիլա, Էֆելյան կո ստիլա է, ստիլա։
Էտի սիլա, բա ոչ սիլա, այս սիլակ։ Լսի ես քեզ ինչ եմ ասում, որ ֆոտոդ փչացավ, հոլքուրիս ուղարկած ֆոտոն թանգանոց, այսպես ֆոտո էր, տվեցի քեզ այդ ֆոտոն, որ նկարես, ինչի ջարդեցիր։ Միամիտ եղավ, լրիվ միամիտ։ Միամիտ եղավ, հա, ժողովուրդ նայեք, բեզրուկ եմ նկարում, էտի որնա, միամիտ է, էտի, առանց ձեր ես նկարում արդեն։ Լսի հե, բողոքերով լի ես է կարան բողոքեմ։ Էդ ինչ էր, քո ծոնդի, էդ ծոնդի սեղանը, էդ ինչ էր։ Ով է տեսեք կատլետը ու սալաթը մի հատ ամանի մեջ էլի, յուղը կպնում է, սաղ ծորում է, զզվելի համա գալի սալաթից։ Տես չեմ բողոքում, չէ, բայց ձևը տես չի, ձևը գիտես ոնց է, եթե չգիտես, ասեմ իմացի։ Ուրեմն ձևը, կատլետը ուրիշ ամանի մեջ ես տեսնում։ Ինչ ես խոսում, Ես քեզ կատլետը։ Ես քեզ ի՞նչ էի ասա։ Եթե ես քեզ ասում եմ դու իմ ծնունդի ֆոտոգրաֆն ես, ես տալիս եմ իմ տունը, քեզ դու զգա ազատ, ինչ ուզում ես արա, զգա ոնց որ քո տանը, էդ են քո պատկերացրած ազատությունը չի։ Էդի չի նշանակում, որ կարա սենց բաներ թույլ տաս։ Էս ի՞նչ ձև ես նկարում ինձ։ Կամ ստե խմելով ես նկարում, կամ ուրիշ, էս ի՞նչ ռոմեական кайֆերի մեջ ես արա։ Ուրիշ միուսն էր, ստե դաժա ապարատ չկա քո ձեռը։ Ապարատ ինչ եմ, շվստում եմ այ աղբեր։ Շվստում ես, կամ ստե քնած եմ, արա ի՞նչ ես պաստը բերանդ բաց է արա։ Ովշեմ ներվայնացած եմ ահավոր ձևի, ներվայնացած եմ, դու վաբշե ֆոտոգրաֆ չես, պրոստ ընդհանրը մի բան կասեմ ու կգնամ, մի բան։ Ասա։ Վաղ ընկերուս ծնունդն է, բանրաժամը 5-ին արի նկարել է, հա։ Vitamin